Բարև ձեզ, այսօր իմ զրուցակիցը Հելսինկյան կոմիտեի նախագահ իրավապաշտպան Ավետիք Իշխանյանն է։ Բարև ձեզ, պարոն Իշխանյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Իշխանյան, երեկ Գյումրիում տեղի ունեցած ցույցից հետո, ինչ հավաքվել էր ինքնաբուխ տեղի էր ունենում, հունվարի 12-ին ողբերգական այդ սպանությունից հետո մարդկանց զայրույթն ու ցասումներ ուղղված իշխանությունների, թե Հայաստանի, թե Ռուսաստանի իշխանությունների դեմ, որով նրանք պահանջում էին ոչ միայն արդար դատաքննություն, դատավարություն, այլ նաև պահանջում էին գործով հիմնական կասկածվող զինծառայող Պերմյակովի հանձնումը կամ փոխանցումը հայկական կողմին։ Այդ միտինգից կամ հանրահավաքից հետո Երևանում Ազատության հրապարակում աջակցման հանրահավաք ինքնաբուխ տեղի ունեցավ եւ սոցիալական կայքերով ու իրար այսպես ձայն տալով մարդիկ հավաքվեցին Ազատության հրապարակում նախ հիշելու եւ իրենց հարգանքի տուրքը մատուցելու Ավետիսյանների ընտանիքին, ինչպես նաեւ իրենց աջակցությունը հայտնելու, հա, Գյումրիում տեղի ունեցող այդ զանգվածային միջոցառմանը։ Դուք նույնպես այնտեղ էիք եւ մամուլի հրապարակումների համաձայն բազմաթիվ թվով ոստիկաններ պարզապես առանց իրավական հիմք ներկայացնելու մարդկանց բերման ենթարկեցին։ Ինչ տեղի ունեցավ եւ ինչու տեղի ունեցավ դա Ազատության հրապարակում։ Նախ բավականին դժվար է այդ տեղի հավաքը անվանել ինչ որ մեծ հավաք կամ 100-ը չէր գերազանցում ամեն դեպքում։ Չէ, նույնիսկ այսպես ասեմ, մի կողմից դա կարելի է նաև հավաք անվանել, որովհետև մի 40-58-ի մարդ կար, մյուս կողմից էլ կարելի է հավաքել, համարել, որ միշտ Ազատության հրապարակում առնվազն այդքան մարդ դիմում է, բայց ընդունենք հավաքեր, դա որևէ բան չի փոխում։ Ասեմ, որ շատ խաղաղ հավաքեր, մարդիկ մի քանի հոգի Հայաստանի դրոշներով կանգնած էին, միացված էր համակարգիչը եւ ուղիղ եթերով դիտում էինք Գյումրիում ընթացող այդ բողոքի ակցիաները։ Շատ այսպիսի բաներ, շատ խաղաղ վիճակ էր, առանց կոնկրետ գործողությունների, ոչ մի բան բացարձակապես հանգիստ, այսպես կանգնած զրուցում էին մարդիկ, նայում էին եւ այլն, մոմավառությունը շարունակվում եւ հանկարծ, ինչ ասեմ, ուղղակի շշմելու բան է դա, այդ երևույթը, եթե չգիտեմ, դուք նայել եք լրատվամիջոցները, նկարանել են, եթե մոռանայիր, որ դու Երևանում ես գտնվում, կմտածեիր, որ ինչ-որ մի պետության մեջ ես, ինչ-որ բանանային պետության մեջ, որտեղ խունտան է իշխում և նրա հրոսակախմբերը հարձակվում են խաղաղ բնակիչների վրա։ Բան է, հանկարծ քաղաքացիական հագուստով այսպես թիկնեղ երիտասարդներ հարցակվեցին ու սկսեցին մարդկանց ուղղակի գողանալ, առևանգել։ Հատկապես առաջին հերթին հարվածը ստացան նրանք, ում ձեռքին որ Հայաստանի դրոշներն էին։ Խուճապ սկսվեց, քաշքշուտ սկսվեց եւ համենայնպես ես իմ գործողություններն ասեմ, ես միանգամից դիմեցի նրանց, ասացի, ինչու եք մարդկանց առևանգում, ով եք դուք, նրանք ասին ոստիկանությունից են, ասի ցույց տվեք ձեր վկայագիրը, ցույց չեն տալիս։ Քիչ այն կողմ կանցնեին ոստիկանության աշխատողներ Մովսիսյանի գլխավորությամբ, ես մտեցի եւ ասացի, պարոն Մովսիսյան, մարդկանց առևանգում են ոստիկանություն, դուք կայդրեք ձեռնարկի, բայց ինենք ոստիկանությունից, մսի ուր է որ ոստիկանությունից են։ Եվ շարունակվեց քաշքշուցը։ Այդտեղ ազատամարտիկներ կային, որոնց նույնպես բռնում էին, նրանք խիստ զայրացել էին, եւ այդ ժամանակ ինձ էլ ճիշտ ասած բռնեցին, եւ պարզվեց, որ տասնյակ մարդկանց այդպես բերման էին ընդգրկել, ուղղակի անհասկանալի մարդավորս ես դրա անունը կարող եմ դնել, եւ միանգամից ասեմ, որ գիտեք, քանի որ մենք անունը դնում ենք հավաք, դա ինքնաբուխ հավաք էր, բայց եթե նույնիսկ դրա անունը դնենք, չնայած այդպիսի որակում չի ստացել նույնիսկ ոստիկանության կողմից, եթե դա նույնիսկ արգելված հավաք էր, ես ուզում եմ ռոմանիայի միջազգային օրենսդրության եւ Հայաստանի Հանրապետության 1911 թվականի ընդունված խաղաղ հավաքների մասին օրենքին, որ նույնիսկ արգելված հավաքի դեպքում, սատուկ դա շեշտում եմ, եթե անկարգություններ չեն լինում եւ հավաքը խաղաղ է, ապա ոստիկանությունը միջամտելու իրավունք չունի։ 2001 թվականի։ 2011 թվականի։ Գիտեք, ես սա ինչ որ կատարվեց երեկ, ցույց է տալիս, որ օրենքը, իրավունքը եւ այլն 0 նշանակություն ունի Հայաստանի իշխանությունների համար։ Ավելին, ոստիկանության մասին օրենքը հստակ սահմանել է, որ միջոցառումների ծառայություն իրականացնելու ժամանակ, հատկապես ցույցեր ցրելու եւ մարդկանց բերման ենթարկելու ժամանակ, ոստիկանները պարտավոր են լինել ոստիկանի հագուստով եւ տարբերանշանով։ Դա էլ իր հերթին, Ես առաջին բանը հղում եմ անում խաղաղ հավաքների մասին օրենքին։ Ուղղակի հիմա մենք կարող ենք հաճախ միջազգային տարբեր ֆորումների ժամանակ, ես վերջերս եմ եղել, անցած տարի եմ եղել Վիեննայում, երբ որ քննարկում էր խաղաղ հավաքների օրենքը տարբեր երկրներում, ես անկեղծ ասել եմ, որ Հայաստանի օրենքը, եւ իսկապես այդպես է,
արևմտյան Եվրոպայի շատ երկրների լավագույն օրենքներից նույնիսկ լավն է։ Բայց ինչ արժեք ունի այդ օրենքը, որ զրո արժեք։ Ոստիկանությունն այսօր տարածած հաղորդագրության մեջ նշել էր, որ իրենց գործողությունները պայմանավորված էր այն ինֆորմացիայով, որ հավաքվածների մեջ կան մարդիկ, ովքեր ունեն զենք։ Այդ իսկ պատճառով իրենց գործողությունները եղել են խիստ օպերատիվ եւ կտրուկ։ Կներեք այդ ժամանակ էլ եթե եղել են այդ դեպքում ես չեմ վստահում ոստիկանության հաղորդագրությանը, որովհետեւ եթե իրենք ունեցել են այդպիսի օպերատիվ տվյալներ, ապա իրենք պետք է իմանային նաեւ օպերատիվ տվյալներ կողքերով ովքեր են այդ մարդիկ, թե ինչ է նշանակում օպերատիվ տվյալներ, որտեղ հավաքվածների մեջ զենք ունեցողներ կարող են լինել, դա ինչ է նշանակում։ Եթե կոնկրետ դեպքեր կային, կոնկրետ այդ մարդկանց, նրանք կարող էին զգուշացնել եւ այդ մարդկանց ոստիկանական համազգեստով վերման ենթարկել։ Եվ հետո կպարտվեր, որ հենց այդ մարդիկ իսկապես զենքեր ունեն։ Շատ լավ, պարոն Ավետիքյան, պարոն Իշխանյան, կներեք, այս օրերի ընթացքում հունվարի 12-ից հետո, երբ տեղի ունեցավ այդ ողբերգական իրադարձությունը, Գյումրիում եւ Երևանում զանգվածային միջոցառումներ եղան, մարդիկ դուրս եկան, բողոքի իրենց ձայնը հնչեցրեցին եւ պահանջներ ներկայացրեցին հայ իշխանություններից։ Այս ակցիաները տարբեր կերպ որակավորվեցին, հատկապես ռուսական մամուլում բազմաթիվ է որակավորումն այն մասին, որ Հայաստանում տեղի ունենում հակառուսական ինչ-որ դրամատրությունների էսկալացիա։ Ինչ եք կարծում, դա պայմանավորված է այն բողոքային զայրույթը, որը եղավ սպանությունից, այդ դաժան ողբերգական սպանությունից հետո պայմանավորված է հակառուսական դրամատրություններով կամ Ռուսաստանի դեմ արվող ինչ-որ գործողություններով։ Գիտեք, այնպիսի տպավորություն է ստեղծվում այդ հաղորդագրություններից, որ եթե ռուսական ծառայության հետ կամ Ռուսաստանի հետ կապված ինչ-որ մեկը, ինչ-որ մի հանցագործություն է կատարում կամ չգիտեմ ինչ է կատարում, ապա հայ ժողովուրդը պետք է լռի եւ ընդհակառակը ժպտա ասեցին լավ արեցիք։ Այստեղ ինչ նշանակություն ունի թե այդ դեպքը կատարել է կապված է ռուսական ծառայությունների հետ, թե մի այլ օտար երկրի ծառայությունների կամ Հայաստանի իրավապահ մարմինների հետ։ Հիշենք Գուլյանի դեպքի հետ կապված ինչ մեծ ըմբոստություն եղավ Հայաստանում։ Այսինքն սա կատարվել է աննախադեպ մի հանցագործություն, որը ամենից կապված է ռուսական բազայի հետ, եւ այդ աննախադեպ հանցագործությունը բնականաբար պետք է բողոքի ալիք բարձրացներ։ Իսկ ինչ վերաբերում է, որ դա կարող էր վերածվել հակառուսականի, նախ հարցը դնենք այնպես, որ բնական էր այդ ալիքի բարձրացումը այդպիսի ողբերգության դեպքում։ Սա մեկ, երկրորդը ինչ վերաբերում է հակառուսականության հետ։ Գիտեք, դա զայրույթը բնականաբար պետք է լիներ։ Իսկ արդյոք մենք կարող ենք դա գնահատել հակառուսական։ Բնականաբար ես այսպես կարող եմ ասել, որ կարող էին լինել մարդիկ, կարող էին լինել հասարակության շերտեր, որոնք դա կապեին ռուսական հետքի հետ։ Բայց կարծում եմ, որ հանցագործությունը կարող էր ստանալ իր պատշաճ գնահատական հետևյալ ձևով։ Նախ, քանի որ դա կապված է ռուսական բազայի հետ, ապա Ռուսաստանի նախագահը պետք է ցավակցություն հայտներ Հայաստանին։ Մեկ, երկրորդը Ռուսաստանի պաշտպանության նախարարը պետք է ներողություն խնդրեր Հայաստանից, քանի որ դա իր ենթակայության տակ եղած համդպս ըստ նախնական վարկածի իրենց հետ է կապված։ Երկրորդ, Հայաստանի իշխանությունները պետք է սուգ հայտարարեին, դրանից հետո կասկածյալը ձերբակալվեր համաձայն Հայաստանի եւ Ռուսաստանի միջև պայմանագրի, որ եթե Հայաստանի տարածքում է հանցագործություններ լինում, ապա նա մեր իրավասության տակ է, եւ ես կարծում եմ, այս դեպքում բողոքի ալիքը բավականին կնվազեր, զայրույթը կմնար միևնույնն է, որտեղ ողբերգությունը սարսափելի է, բայց հակառուսական որևէ ալիք չէր բարձրանա։ Բայց այն ինչ որ կատարվեց, ես կարծում որ եւ Հայաստանի իշխանությունները եւ Ռուսաստանի իշխանությունները համատեղ ամեն ինչ արեցին եւ շարունակում են կարծես թե անել, որպեսզի այդ զայրույթի ալիքը վերափոխվի հակառուսականին։ Այսինքն, պարոն Իշխանյան, եթե այս դեպքով պայմանավորված զայրույթի ալիքը ոչ այնքան հակառուսական է, որքան Հակաիշխանական գործողություններից բխող հետևանքն է։ Հակաիշխանական, իսկ այն զայրույթի ալիքի արդեն երկրորդ, այսպես ասենք, երկրորդ փուլը կամ ավելի մեծ զայրույթը կապված է ոչ միայն այդ ողբերգության հետ, այլ տվյալ դեպքում նաև իրավապահների գործողությամբ։ Ես մի քիչ այլ ձևով կարող եմ ասել, նաև այստեղ Հայաստանի սուվերենության, արժանապատվության, պաշտպանության հետ, որովհետև այն ինչ որ չկարողացան անել իշխանությունները, հասարակությունն է անում Հայաստանի պատիվը պահպանելով, որովհետև այդ ամբողջ մտավարժանքները դատախազության կողմից տարածված, որ
նա գտնում է Ռուսաստանի իրավասության տակ, հողմանելով Ռուսաստանի սահմանադրության եւ այլն եւ այլն, դա ցույց տվեց Հայաստանի դատաիրավական համակարգի անօգնականությունը, անզորությունը, եւ որ այդ որոշումը կայացվել է քաղաքական հարթության վրա, եւ այստեղ արդեն զարույթ նաեւ հասարակության, Հայաստանի ինքնիշխանության համար էր եւ Հայաստանի արժանապատվության համար, այսինքն Հայաստանի հասարակությունը փորձեց անել այն, ինչ որ չարեց Հայաստանի իշխանությունը։ Շատ լավ, պարոն Իշխանյան, եւ վերջին հարցը, սպանությունից հետո որոնողական աշխատանքներին մասնակցեց նաեւ ռուսական ռազմաբազայի զինվորականները, զինված ստացին շրջել, այո, Հայաստանի սուվերենիտետը։ Ես ճիշտ ասած հիմա այդ օրենքները չգիտեմ, բայց եթե մտքիս դնեմ, բայց շատ պարզ տրամաբանությունը միջազգային օրենսդրությամբ Հայաստանի օրենսդրությունը տալիս, որ նրանք այդ իրավունքը չունեին։ Այդ իրավունքը չունեին, սա մեկ։ Երկրորդը, գիտեք, ինձ համար շատ կասկածելի է ամբողջ այդ բարկածը նրա փախուստի եւ սահմանապահների կողմից, նրան այդ գեղեցիկ էլ նկարագրված, որ ասացին կանգնի, նա չկանգնեց եւ այլն, ամբողջ պատմությունը, որովհետեւ բավականին ժամանակ կար, որ Հայաստանի իրավապահները օպերատիվ ձևով կարողանային գտնել այդ կասկածյալին։ Սա մեկ։ Երկրորդը, եթե նույնիսկ նրանք չեն կարողացել գտնել եւ այդ գտել է, նրանց հայտնաբերել է սահմանապահ ուղեկալում է հայտնաբերվել, սահմանապահ ուղեկալում դա Հայաստանի տարածքի եւ նրանք պարտավորեին հասնել Հայաստանի իրավապահներին, սա երկու։ Եթե նույնիսկ նրանք օրենք են խախտել սահմանապահներ եւ հասնել են Կայազորի ռուսական ռուսինվորներին, ապա նրանք միջև Կայազոր գալը նրանք պարտավորեին ճանապարհին, քանի որ մա հաստատ եղել են նաև հայ իրավապահներ, կանգնացնեին հայ իրավապահները կամ նրանք կանգնեին եւ հասնեին հայ իրավապահներին։ Այսինքն այստեղ ես կարծում եմ, որ նախապես միջև կասկածյալին հայտնաբերելը արդեն եղել է ներքին պայմանավորվածություն, որ անկախ այն բանից, թե որտեղ է հայտնաբերվում եւ ով է հայտնաբերվում, նա պետք է հայտնվեր ռուսական Կայազորում։ Շատ լավ, պարոն Իշխանյան, շնորհակալություն մեկնաբանությունների համար, թեման սարսափելի ցավոտ է, ուղղակի այո, անդրադարձներ դեռ կլինեն, հատկապես հաշվի առնելով թե հանրային պահանջները, թե նաև պետական գործողությունները, քանի որ Կոստանյանը ի վերջո գլխավոր դատախազը հանրության ճնշման ներքո դիմել է Ռուսաստանի, խոստացել ամեն դեպքում դիմել Ռուսաստանի Դաշնության գլխավոր դատախազին, որպեսզի կասկածյալին փոխանցեն Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո, եւ ամբողջ գործընթացը դատավարական եւ նաեւ պատիժը տեղ ունենա Հայաստանի Հանրապետության օրենքով։ Մենք կհետևենք եւ կտեսնենք, որքանով գոնե այս դեպքում կփորձեն մեր իշխանավորները պահել Հայաստանի Հանրապետության սուվերենությունը, արժանապատվությունը, այո, եւ քաղաքացիների պահանջը։ Շնորհակալություն, շնորհակալություն նաեւ ձեզ, շարունակեք հետևել Civilnet-ին։